Ռուսաստանի և Ադրբեջանի միջև նոր սկանդալ է հասունանում։ Այն աստիճանի լարված, որ նույնիսկ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունն են կանչել Ռուսաստանի դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Պյոտր Վոլոկովիխինին Ռուսաստանի Եկատերինբուրգ քաղաքում ադրբեջանցիների վրա հարձակումների հետ կապված։ Այդ ընթացքում սպանվել են 2 ադրբեջանցի, մի քանի մարդ ստացել է ծանր մարմնական վնասվածքներ, 9 հոգի ձերբակալվել է։ Ձերբակալվածները կասկածվում են 2001 թվականին տեղի ունեցած սպանության առնչություններ ունենալու մեջ։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ Եկատերինբուրգի դատարանը կալանավորել է 2 ադրբեջանցիների նախորդ տարիների սպանությունների գործի շրջանակում։ Քաղաքագետ վերլուծաբանների դիտարկմամբ այնպես չէ, որ նոր է սկսվել լարվածությունը Ռուսաստանի և Ադրբեջանի միջև։ Դա նախապատմություն ունի։ Կարող է դա լինի Իրանի դեպքերի հետ կապված, կարող է դա լինի ներքին խնդիրների հետ կապված։ Կոնկրետ այդ տարածաշրջանում ադրբեջանցիները իրենց նենց վարկագիծ են պահել, որ Ռուսաստանը որոշել է այդ տեսակի գործողություններ անել։ Այն, որ Ադրբեջանը երբեք չի եղել Ռուսաստանի ռազմավարական գործընկերը, փաստում է նաև Պետդումայի ԱՊՀ հարցերով կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը։ Պատգամավորը հայտնել է, Ադրբեջանը Եվրասիական տնտեսական միության հավաքական անվտանգության պայմանագրի մասնակից չէ, որի անդամների նկատմամբ կիրառվում է ռազմավարական գործընկեր հասկացությունը։ Զատուլինը հայտնել է նաև, որ Արցախի հայ բնակչության տեղահանումից հետո Ադրբեջանը դադարել է հաշվի առնել Ռուսաստանին։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը իր անկախության ամբողջ պատմության ընթացքում ռազմավարական գործընկեր չի եղել հենց սկզբից, ինչը մոլորություն է մեր կողմից։ Ես չի չէ, որ ռուս-ադրբեջանական հարաբերությունները փայլուն են երբևէ եղել։ Դες թվում է Ռուսաստանը հատուկ ծառայություններ չունի, Ռուսաստանը տեղեկություններ չի ստանում, Ռուսաստանը ավելի լավ չի իմանում իր հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Երեք չի հետ նույն ասում Շուշին, Թուրքիայի հետ դեկլարացիա է ստորագրում։ Երեք չի կազմակերպում է Պակիստան, Թուրքիա, Ադրբեջան մեծ հանդիպումներ նույն Վերձորի շրջանում, ինչը որ նշանակում է նախկին Արցախյան տարածաշրջան։ Այդ միասին կան տեղեկություններ, որ իսրայելական անօթաչուներն են այդ կողմից բարձրացել թռել, ինչը նշանակում է հասկանալի է, չէ՞ որ Ռուսաստանը ունեցել է ուրեմն շահեր, որ այդ տարածաշրջանը շատ կարևոր է։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի այցն էր նախատեսված Ադրբեջան։ Ռուս-ադրբեջանական լարվածության այս ֆոնին այդ այցը չեղարկվել է։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, չեղարկման պատճառը Եկատերինբուրգում տեղի ունեցած իրադարձություններն էին։ Եվ օրվա ընթացքում Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը տեղեկություն տարածեց այն մասին, որ իրավապահ մարմինները Սպուտնիկ Ադրբեջան լրատվական գործակալության գրասենյակում գործողություններ են իրականացրել։ Փետրվարին Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հայտնել էր երկրում Սպուտնիկի գործունեությունը դադարեցնելու մասին։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան է հայտարարել, թե Ռուսաստանը մտահոգված է, որ Բաքվում գտնվող ռուս դիվանագետները 2 ժամից ավելի չեն կարողանում կապ հաստատել Ռուսաստանի քաղաքացի հանդիսացող լրագրողների հետ։ Ադրբեջանական կողմը թույլ չի տալիս ռուս դիվանագետներին կապ հաստատել ռուս լրագրողների հետ առանց պատճառները բացատրելու։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովն էլ հայտնել է, թե Մոսկվան ցավում է Եկատերինբուրգի իրադարձությունների հետ կապված ռուսական կողմի հետ միջոցառումները չեղարկելու Բաքվի որոշումների համար։ Պեսկովը հայտնել է նաև, որ կարևոր է շարունակել աշխատանքային իրադարձությունների պատճառների եւ բնույթի պարզաբանման ուղղությամբ, որոնք ադրբեջանական կողմի համար դեմարշի պատճառ են դարձել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։